Կատարը քարտվելի վար Կովկասի ինտեբիշվիլ դագանց խրոմից խոգան օփնաս մերջեմնի ակսիկ դիլ քար կախեթի իմերիտի կուրիա դա սամեգրելո պլաչեմի սամշոբլուա սակարելի սակարտի բաբ ռոմել ջոպտա սիմգարաշի լախունաջաշի թու պարնաուսա որիվե մագարի եղո լախունա մոգրի մաճուլե եղո չի բաչիրոմ դե իծգտա դավալքմազը սիմվերաս ոզուրգետամդե ուծևդա դա ուծևդա Իպովադա ունեմս Իդիոտ ամիգրիմա ճոլովդա դա միգրիմա ճոլովդա Համասմեն է Չավոտտա մոսմետ Սոցա չեմ անտերմա մոսմին այգանս Հատոմ բաբու Իջո մետա ուվերդի դա Կինգենիկ այխնիս ծասոլեմի իկնեմի ան Սա դիկնեմի ան ծասոլեմի Սա իկյոս բաբու Չիննենա Չիննենա Dilavo, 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 dil